Շարունակում ենք աշխատանքը Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոս Հայլեհական հասարակական կոմիտեի նախագահ Հրաչյա Բոյաջյանը Լեհաստանի վերաքննիչ դատարանում հաղթել է Բոյաջյանն ընդդեմ Տոմաշ Լեխ Բուչեկի գործը։ Կապ ենք հաստատել Լեհաստան, զրուցելու ենք Հրաչյա Բոյաջյանի հետ։ Պարոն Բոյաջյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Բարև ձեզ։ Պարոն Բոյաջյան, կխնդրեի ներկայացնեք այս դատական գործի մանրամասները, թե ինչու էիք որոշել դիմել դատարան Տոմաշ Լեխ Բուչեկի գործով և փաստացի բոլոր դատական արձաններում դուք հաղթանակ եք գրանցել, համեցեք։ Շատ շնորհակալություն, ես երկրորդ անգամ եմ ձեր հաղորդում ելույթ ունենում այս հարցով։ 2021 թվականին Տոմաշ Լեխ Բուչեկը իր սոցցանցերում տարբեր հարթակներում հայտարարեց, որ կհիշեք երևի, երբ Եվրամիության պարլամենտը դիրքորոշում պետք է ունենար գերիների ազատման, մեր Արցախյան պատերազմից հետո գերիների ազատման հարցով, ու այնտեղ 23 դեպուտատ Լեհաստանից քվեարկեցին դեմ այդ որոշմանը, ու Տոմաշ Լեխ Բուչեկը հայտարարեց սոցցանցերում, որ դա մեղավորը այդ ամեն ինչի մի մարդ է, ով հասարակական գործիչ է, Հայլեհական հասարակական կոմիտեի և այլն, բոլոր փաստացի տվյալները այն ձևի ներկայացրեց, որ բոլորը հասկացան, որ իմ մասին է խոսքը գնում, որ այդ ամեն ինչի մեղավորը ես եմ, որ համոզել եմ Եվրամիության խորհրդ պարլամենտի դեպուտատներին, որպեսզի քվեարկեն հայ գերիների դեմ, և իր գրառումների մեջ համ էլ ներկայացնում էր այդ մարդուն, այսինքն ինձ, որպես ռուսական և ադրբեջանական ծառայությունների աշխատակից։ Ու այդ հարցով ես իմ իրավաբանի միջոցով խնդրեցի Տոմաշին, որպեսի Տոմաշ Լեխ Բուչեկին, որպեսի ասի, որ իմ մասին խոսքը չի գնում, որպեսի ներողություն խնդրի իր զրպատումների համար, բայց նա մերժեց ու հետևանքով գնացի դատարան, որպեսի ապացուցի դատարանով, որ այս ամեն ինչի մեղավորը ես եմ։ Առաջի ASEAN-ում պարտվեց տարվա սկզբին, հետո դիմեցին վերաքննիչ դատարան, ու վերաքննիչ դատարանը ամբողջությամբ պահեց առաջի ASEAN-ի դատարանի որոշումը, որտեղ նա ստացավ 3 ամսվա ազատազրկում, բայց պայմանական փոխհատուցում պետք է անի, բոլոր դատական ծախսերը վերադարձնի, ու բացի դրանից բոլոր այնտեղ, որտեղ ինձ պարտել է, պարտավորեցրել է իրեն դատարանը, որպեսի ներողություն խնդրի իր այս հանցագործությունների համար, որ կատարել է իմ հանդեպ։ Պարոն Բոյաջյան, հետաքրքիր է, որ տարբեր լրատվամիջոցներ Հայաստանի անդրադարձել էին այս թեմային, թե Լեհ քաղաքական գործիչը հայ գերիներին և Ռուբեն Վարդանյանին աջակցելու համար է դատապարտվել, գիտենք տարբեր լրատվամիջոցներ ինչպիսի արձագանք են ունեցել, վստահ եմ դուք էլ հետևել եք այդ արձագանքներին, ինչ կարող եք ասել այս մասով։ Ես զարմացած եմ, որովհետև դատավճիրից հետո Տոմաշ Լեխ Բուչեկը պետք է մտածեր, որպեսի 3 ամսվա ընթացքում ինձ ներողություն խնդրեր ու իր արած այդ հանցագործությունները շտկելու ուղղությամբ պետք է մտածել, բայց ես զարմացա, որ նա ամեն ինչը շուռ տվեց, որ ինքը դատապարտվել է, նույնիսկ տպավորություն ստացա, որ Լեհաստանը քաղբանտարկյալներ հեսակ ունենա, Տոմաշ Լեխ Բուչեկը կդառնա քաղբանտարկյալ, որովհետև նա Ռուբեն Վարդանյանի ու գերիների համար է պայքարել, իհարկե դա հերթական ստերն են տարածվում, հերթական ստերն են, ու իմ իրավաբանները արդեն այդ հարցով զբաղվում են, ու հաստատ այդ հարցը անպատասխան չի թողնի, ու ցավոք մեր լրատվամիջոցները, ցավոք մեր ժողովուրդը հավատում են այդ հիմարություններին, չէ՞ որ այս դատը սկսել է 2021 թվականին, այն ժամանակ Ռուբեն Վարդանյանը, չգիտեմ, Հայաստանում էր, Ռուսաստանում, թե Արցախում, բայց Բաքվի բանտերում չէր ու այդ հարցի հետ կապ չունի մեր դատական։
Պարոն Բոյաջյան, հետաքրքիր է, օրինակ, այս վճիռը կարող է բողոքարկվել, թե ոչ, ինչ է ձեզ հայտնի այս առումով, և ընդհանրապես Բուչեկը ինչպիսի գործունեություն է հաստանում, ծավալում, ըստ այստեղի տարբեր հրապարակումների, լրատվամիջոցների, նա այսպես հայերի բարեկամն է, նրա աջակիցն է, տարբեր հայ ժողովրդի կողքին է կանգնած, Հայաստանի աջակիցն է, այս ինչ կարող եք ասել այս մասով, իրականում ով է Բուչեկը։ Հիմա առաջի ձեր հարցի պատասխանելով, արդեն իրանք բողոքարկել են ու արդեն պարտվել են, իր դատավորությունը արդեն օրենքի ուժ է ստացել, ու էլ բողոքելու ոչ մի ազյան չի մնացել, չունել ոչ մի տեղ, այդ հարցը փակված է։ Հիմա ավելի լավ է իրենք մտածեն, որպեսզի նոր հարցեր չբացվի նոր իրանց հրապարակումների պատճառով։ Հիմա պատասխանելով ձեր հարցին, շատ ցավով եմ խոսում, որովհետև այդ ինչ որ ես ասեմ, մի քիչ կարող է լավ չհնչի հենց մեր հանրության մասին, բայց Տոմաշ Լեխ Բուչեկը Լեհաստանում ոչ մի քաղաքական ուժ չի, Տոմաշ Լեխ Բուչեկին Լեհաստանում որևիցե մեկը չի ճանաչում լեհերից, ցավոք Տոմաշ Լեխ Բուչեկին որպես հայտնի լեհ քաղաքական գործիչ ճանաչում են մենակ հայերը սոցցանցերից, ու դրա մեղավորն են որոշ հայկական լրատվամիջոցները։ Տոմաշ Լեխ Բուչեկը իմ տեղեկություններով կանաչների կուսակցության անդամն է եղել, երբ մենք դերկայացրեցինք կանաչների կուսակցությանը, կանաչների կուսակցությունը դրան շպրտեց դուրս իր կուսակցությունից, ու չուզեց այդ մարդու հետ ոչ մի կապ ունենալ, ու հստակ եմ ասում, Տոմաշ Լեխ Բուչեկը Լեհաստանի հարության կողմից ոչ մի ճանաչում չունի, նրան ինչ որ ուժեր ռեկլամարեցի, մերեցին Հայաստան, կարող եք դուք նայել, հետևել մեր սոցցանցերում շատ տեղեկություններ կան իր այցի մասին, բերեցին Հայաստան, Հայաստանում ներկայացրեցին որպես հայտնի լեհ քաղաքական գործիչ, նույնիսկ լրատվամիջոցներում ես լսեցի, որ նա դեպուտատ է, իհարկե այդ ամեն ինչը սուտ է, վերցրել են մի կերպար, ու այդ կերպարից սարքել են հայերի փրկիչ, հայերի, ինչով հայտնի դարձավ Տոմաշ Լեխ Բուչեկը, որ հայտարարեց, նույնիսկ հանրային ռադիոն այդ մասին ցավոք նյութ հրապարակեց, որ Տոմաշ Լեխ ու հարցազրույց Տոմաշ Լեխ Բուչեկը պետք է հագայի դատարան տա Իլխամ Ալիևին Արցախի ժողովրդի դեմ առած ոչագործությունների համար։ Հիմա ես զարմացած եմ հենց հանրային ռադիոյին ու իր աշխատակիցներին, ովքեր այդ հրապարակումներն արեցին, ոչ միայն իրանք, բայց հանրային ռադիոյն, պետական ռադիոյի իրենց էֆեկտը ավելի մեծ է, պետք չէ բարձրագույն կրթություն ունենալ, որ հասկանալ, որ անհատը չի կարող Հագայի դատարան որևիցե մեկին տա, թե դա կլինի Իլհամ Ալիևը, թե Ադոլֆ Հիտլերը, հարցը դրա մեջ է, որ այդպես ճանապարհ չկա, ոչ մի հնարավորություն չկա, բայց մեր հանրությունը Իրանից սարքեց սոցցանցերում, հեռուստատեսությունում եւ այլն որպես հայերի փրկիչ, բերեցին Հայաստան որոշ մարդիկ, պտտացրեցին, քաղաքական գործիչների հետ ծանոթացավ, ոչ մեկը ինձ հենց հետ է զարմացնում, որ մեկը հարց տվեց, այս մարդը ով է, ոնց է ինքը Հագայի, քաղաքական գործիչներն էլ ասենք, հասարակ ժողովուրդը կարող այդքան չի հասկանում, բայց ոնց կարա Հագայի դատարան տա Իլհամ Ալիևին, ու տենց ճանաչում ստացավ Բուչեկը, իր Facebook-ի և Instagram-ի էջերով հավաքելով, պրոֆիլներում հավաքելով բազմաթիվ տասնյակ հազարեր լայքեր, հետևորդներ և այլն, ու վերջում այդ մարդը ինչ արեց, սկսեց զպարտելը հայ գործիչներին հենց Լեհաստանում, ովքեր գործ են անում, քիչ, շատ, որոշ մարդկանց դուր շատ է գալի, քիչ է գալի և այլն, բայց հեն մարդկանց հենց իմ դեմ, որ զպարտեցին ու փորձեցին ինձ սարքել հայ ժողովրդի թշնամին, ու էտի անարդար է, որտև 2025 թվականին արդեն 20-ամյակը կլինի իմ հասարակական գործունեությանը, ու ես թույլ չտվեցի, որ
ուտում չեմ տա որևիցե մեկին, որպեսի այդ ձևի իմ անունի հետ փորձեն խաղալ։ Բայց ցավոք ես անկեղծ ասած չեմ հավատում, որ Թոմաս Լեխբուչեկը ինքնաբուխ է ես ամեն ինչ արել, ես համոզված եմ, որ այտենց Թոմաս Լեխբուչեկները աշխարհում շատ կան, ու ինձ թվում է, այդ իմ անձնական կարծիքն է եւ ոչ միայն, որ Լեխբուչեկները պրոյեկտներ են հենց, որոնք հավանություն են ստանում մեր ժողովրդի կողմից, ու հենց ժամանակը, որ գալիս է, որ կարող են օգտագործել, օգտագործում են հենց հայնպաստ գործնություն ծավալող մարդկանց դեմ։ Լեհաստանում ում կարող էր ձեռնտու լիներ իմ նման մարդկանց շարքից հանելու, մինչև հիմա փորձառությունը ու տարբեր տեղեր, բողոքները եւ ակցիաները, որ ես լսել եմ, մենակ Ադրբեջանի ու Թուրքիայի դեսպանատների շահերից կարար դաբխեր։ Ուրիշ պատասխան ես չեմ կարացավ տամ։ Պարոն Բոյաջյան, ընդհանրապես ադրբեջանական լոբիի դեմ ինչպես է հայկական համայնքը պայքարում, մեր դիվանագիտական կորպուսը պայքարում եւ իրավիճակը այս պահին ինչպիսին է։ Լեհաստանը համարվում է հենց բնական մեր եղբայր ժողովուրդն իրանք համարվում, ու լեհերը շատ լավ հասկանում են մեր խնդիրները, լեհերը շատ լավ հասկանում են այսօրվա ժամանակի մեր մարտահրավերները։ Ադրբեջանական լոբին շատ փող է ծախսում, իհարկե մենք հայերս այդքան փող չունենք, բայց մեր բախտը բերել է այնքանով, որ լեհերը մեր խնդիրները հասկանում են, ու ադրբեջանական փողերը ծախսում են ապարդյուն, ու շատ լավ կարողանում ենք պայքարել հենց այդ ադրբեջանական լոբիի դեմ։ Մենք ունենք փորձառու դեսպան, պարոն Ալեքսանդր Արձումանյանը, որը տարբեր մեծ երկրներում եղել է դեսպան, եղել է արտգործնախարար, ու իր փորձառությունն էլ շատ կարևոր է Հայաստանում հենց դիվանագիտական ճանապարհներով էս մեր երկիրը ներկայացնելու, թե ադրբեջանական լոբինգի դեմ պայքարելու համար։ Համայնքն էլ փորձառությունն ենք արդեն տարիներ, հենց ես այս տարի 20 հաջորդ տարի 20 տարին կլինեմ հասարակական գործնական, մենք բոլոր մեր լծակները, մեր ցանոթությունները մեր բարեկամներին տեղեկացնում ենք ամեն անգամ, ինչա կատարվում Հայաստանում, շատ ակտիվ ենք, մեր համայնքը բազմաթիվ ցույցեր է կազմակերպում, ամեն առումով կարող եք վստահ լինել, Հայաստանում հայ համայնքը ադրբեջանցիներին ամեն հարցով կարող են ադրբեջանցիների հետ պայքարել, ու ադրբեջանցիները շատ քիչ հաջողություններ են ունենում մեր Հայաստանում, մեր երկրում։ Պարոն Բայաջյան, հայ-լեհական հարաբերությունները զարգացման ինչ փուլում են գտնվում։ Հայ-լեհական հարաբերությունները միշտ եղել են շատ բարձր մակարդակի վրա, հիմա առավելապես, քանի որ Հայաստանը եվրոինտեգրման հետ կապված լուրջ մտադրություններ ունի, ու Հայաստանը եվրոպային դեպի Եվրոպա ձգտումներ ունի, Լեհաստանի քաղաքական գործիչները շատ ողջունում են ու ավելի շատ ուզում են հենց Լեհաստանի ներկայությունը, որ ավելանա Հայաստանում, ու մենք էլ ենք այդպես կարծում, որ հենց հայկական համայնքը Լեհաստանում կարող է հենց կամուրջ դառնալ, կարող է ճիշտ ներկայացնելով Հայաստանի իրավիճակը, Լեհաստանի կառավարությունը, կարող ենք դառնալ այն կամուրջը, որպեսզի Լեհաստանը ավելի շատ աջակցի Հայաստանին, ու հենց Լեհաստանը դառնա գլխավոր կամուրջը մեր եվրոինտեգրման, մեր ժողովրդի բարեկեցության ապագայում։ Հենց Լեհաստանի մեջ մենք այդ շանսը տեսնում ենք, ու Լեհաստանի կառավարությունը, Լեհաստանի քաղաքական գործիչներն էլ շատ գնահատում են այսօրվա մեր Հայաստանի դիրքորոշումը, Հայաստանի դեպի Եվրոպա գնալու մտադրությունները։ Պարոն Բոյաջյան, Հայաստանի դեպի Եվրոպա գնալու մտադրությունները որքանով են անկեղծ, Հայաստանը ինչ է կարծում, իսկապես ձգտում է եվրոինտեգրման, թե ոչ, եւ անում է արդյոք դրա համար բավարար ջանքեր։ Գիտեք, ես
քաղաքական հարցերին կուզեմ չպատասխանեմ, բայց եթե թույլ կտաք իմ անձնական կարծիքը կարող եմ հայտնել։ Անձնական կարծիքը ես մտածում եմ, որ ամեն նորմալ երկիր, հենց Հայաստանի առումով չեմ խոսում, երբ պետք է ձգտի դեպի բարեկեցության, ձգտի դեպի քաղաքակիրթ, քաղաքակրթության, պետք է ձգտի դեպի դեմոկրատիա, Եվրոպան ունի այն արժեքները, որ ամեն նորմալ պետություն, ամեն նորմալ կառավարություն պետք է ուզենա իր ժողովրդի համար, իր պետության համար այդ արժեքները ավելացնելով, թե դա կկոչվի գնալ դեպի Եվրոպա, թե ուրիշ ձևի կկոչվի, բայց ես համարում եմ, որ եթե քաղաքական գործիչը ինքը իր տեղում է ու քաղաքական գործիչը մտածում է իր ժողովրդի համար, ուրեմն դեպի քաղաքակրթություն, դեպի դեմոկրատիա այդ ամենաճիշտ ընտրությունը։ Պարոն Բոյաջյան, շնորհակալ եմ զրույցի համար, ուզում եմ հիշեցնել, որ կապ էինք հաստատել Լեհաստան, զրուցում էինք պատվավոր հյուպատոս Հայ-Լեհական Հասարակական Կոմիտեի նախագահ Հրաչյա Բոյաջյանի հետ։ Կարճատև դադարից հետո կվերադառնանք։